Համացանցը ակտիվ քննարկում է երեկ ինչ-որ հոգևորականների եւ կապիտուլանտի հանդիպումը։ Այնպիսի տպավորություն է, կարծեք թե շատերը կամ գրեթե մեծամասնությունը ծանոթ չեն հայոց պատմությանը եւ չգիտեն, որ միշտ էլ ամենադժվար պահերին մեզ դավաճանել է զարմանալիորեն հենց հոգևորականները։ Դե իհարկե խոսքը չի վերաբերում բոլորին։ Եւ պատմության մեջ առաջին դեպքերը չեն, որ հոգևորականները միշտ նման վարք են դրսևորել, այն էլ նման օրհասական պահերին։ Բավական է հիշել Պետրոս Գետադարձ կաթողիկոսին, ով հանձնեց Անիի բանալիները թշնամուն Բյուզանդիային, իսկ ինքը փախավ Բյուզանդիա ապահով ապրելու։ Միևնույն է, սատկելու էր, չէ՞։ Ինչու սատկելուց առաջ պետք է նման կեղտոտություն անել սեփական ժողովրդի նկատմամբ։ Պետք չէ լուրջ վերաբերվել այս հոգևորականներին, սրանք բոլորը ծախված են, իրենք միշտ էլ ծախված են եղել, եւ պետք է իմանանք եւ ընդունենք, որ հոգևոր դասի մարդկանցից շատերը, ցավոք սրտի, միշտ էլ այդպիսին են եղել, հետապնդել են իրենց շահը։ Տեսանք նաև Կճոյանին, ով Բենթլիով մի ժամանակ լավ ճռցնում էր, իսկ հիմա արդեն եկել է հանդիպելու կապիտուլանտին։ Մեզ միայն մի բան է մնում, սիրելի ժողովուրդ, բռունցքվել։